Այն բանից հետո, երբ ինձ վրա վերցրեցի Արցախի պատերազմում մեր անհաջողությունների պատասխանատվությունը, մի հետաքրքիր process է սկսվել Հայաստանում, ով կներեք հազար անգամ չի ալարում, շտապում է վերջին 25-30 տարվա իր եւ մեր բոլոր սխալների պատասխանատվությունը հրել դեպի ինձ, դեպի գործող կառավարություն։ Բանը հասել է այնտեղ, որ այն մարդով Լեռնային Ղարաբաղը դուրս է թողել բանակցային գործընթացից եւ բանակցությունները տեղափոխել Հայաստան-Ադրբեջան հարթություն, մեզ մեղադրում է նրանում, որ Ղարաբաղի հարցը տարածքային վեճի կոնտեքստ է ստացել մեր վարած քաղաքականության պատճառով։ Հարցը տարածքային վեճի կոնտեքստ ստացել է այն ժամանակ, երբ Հայաստանը սկսեց բանակցել Ղարաբաղի փոխարեն։ Եվ այդ փաստը ուշադրություն դարձրեք, տեղի է ունեցել ավելի քան 20 տարի առաջ։ Մեզ մեղադրում են նրանում, որ միջազգային հանրությունը Ադրբեջանի այս տարվա ագրեսիան ընդդեմ Ղարաբաղի ընկալել է որպես սեփական տարածքային ամբողջականության վերականգնում։ Ու այս մեղադրանքը հնչեցնում է մի մարդ, ում կառավարման օրոք, երբ միջազգային հանրությունը Հայաստանին մեղադրում էր փաստաթղթավորված Ադրբեջանի տարածքները օկուպացնելու մեջ, ինքը հայ հանրությանը բացատրում էր, որ դրանում ոչ մի վտանգավոր բան չկա, որովհետև երբ մտնում ես օդանավի զուգարան, կներեք հազար անգամ, եւ փակում դուռը, գրվում է occupied, այնպես որ օկուպացված բառի մեջ ոչ մի սարսափազդու բան չկա։ Ես կռահում եմ, որ հիմա շատերը զարմացած նայում են, թե ես այս ինչի մասին եմ խոսում։ Իսկ ես խոսում եմ բաների մասին, որոնք 2000-ականներին հայտնի էին Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու, որովհետև ամենաբարձր մակարդակով տրված բացատրություններ էին Հայաստանի դիվանագիտական անհաջողությունների մասին կամ ասելով, որ դրանք այդքան էլ անհաջողություն չեն։ Բայց ժամանակը երևի ջնջում է հիշողությունը ու առնվազն մթագնում է ու ոմանք որոշել են օգտվել այդ առիթից։ Նկատի ունեմ միջազգային հանրության այդ վերաբերմունքը 2025 թվականին չի ձևավորվել, այլ վերջին 25 տարիների ընթացքում, որ Ղարաբաղի հարցը ընկալվում է ընկալվեց որպես տարածքային վեճ եւ դա դարձավ մեր ամենամեծ խնդրեմը եւ որ Հայաստանը կամած միջազգային հանրության կողմից սկսեց ընկալվել որպես օկուպանտ։ Դա վերջին 2 տարիների ընթացքում տեղի չի ունեցել։ Վերջին 2 տարիների ընթացքում փորձ ա եղել դուրս գալ այդ կախարդական շրջանից։ Մեզ մեղադրում են, թե Հայաստանի դիվանագիտական ձախողումներ պատերազմը։ Ոչ ոք հարց չի տալիս, թե Ղարաբաղի հարցից, Ղարաբաղի հարցում Հայաստանը այդ երբ եւ ինչպիսի դիվանագիտական հաջողություն է ունեցել ինստիտուցիոնալ բանակցությունների մեկնարկից ի վեր։ Դիվանագիտական հաջողությունը 1995 թվականի ԵԱՀԿ Լիսաբոնյան գագաթաժողովն էր, որտեղ Արցախյան պատերազմում մեր տարած հաղթանակից անմիջապես հետո միջազգային հանրությունը ըստ էության ի ցույց դրեց իր մոտեցումը, որ Ղարաբաղը Ադրբեջանի կազմում ինքնավարություն պետք է լինի եւ սա է հարցի լուծման բանաձևը 1995 թվականին։ Դիվանագիտական հաջողությունը 1998 թվականին բանակցությունների սեղանին դրված ընդհանուր պետություն փաթեթն էր, որտեղ հստակ ֆիքսվում էր 7 տարածքներ Ադրբեջանին հանձնելու պահանջը եւ այդ պահանջը դրվում էր Հայաստանի առաջ։ Եվ այն, որ Ադրբեջանն ու Ղարաբաղը նույն պետության կազմում պետք է լինեն։
Դիվանագիտական հաջողությունը 1999 թվականի ԵԱՀԿ Ստամբուլյան հռչակագիրն էր, որտեղ ֆիքսվում էր, որ կոնֆլիկտները պետք է լուծվեն տարածքային ամբողջականության սկզբունքով։ Դիվանագիտական հաջողությունը մադրիդյան սկզբունքներն էին, որոնք ի դեպ թմկահարվում էին որպես դիվանագիտական հաջողություն, բայց պարզվեց խայտառակ մի բան. Ղարաբաղը Ադրբեջանի կազմից դուրս կարող է լինել միայն այն պարագայում, եթե Ադրբեջանը համաձայնվի։ Միայն եթե Ադրբեջանը համաձայնվի։ Դիվանագիտական հաջողությունը 2011 թվականի Կազանյան բանակցություններն էին, երբ Ադրբեջանը բանակցությունների դուռը շրխկացրեց, իսկ Հայաստանի ղեկավարը այստեղ-այնտեղ հարցազրույց էր տալիս ու ասում, թե մենք պատրաստ ենք Ադրբեջանի 7 տարածքները վերադարձնել, բայց Ադրբեջանը ավելին է ուզում։ Դիվանագիտական հաջողությունը վերջին 25 տարվա մեջ ամենատարբեր միջազգային ատյաններում ընդունված բազմաթիվ փաստաթղթերն էին, որտեղ հստակ ֆիքսվում էր Ադրբեջանի տարածքների օկուպացված լինելը եւ որ հարցը պետք է լուծվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակում։ Դիվանագիտական հաջողությունն այն էր, որ 2013 թվականից Ադրբեջանը սկսեց ռազմական էսկալացիայի փուլը ու ըստ էության ոչ ոք չէր դատապարտում նրան դրա համար։ Ինչու՞։ Շատ պարզ պատճառով, որովհետև երբ մտնում ես, կներեք ես զավեշտի համար, բայց չեմ կարող չասել, որովհետև երբ մտնում ես օդանավի զուգարան եւ փակում դուռը, գրվում է occupied։ Շատերը չեք հավատա, իրոք, բայց սա 2000-ականների Հայաստանի բանակցողի հրապարակային արտահայտությունից գրեթե բառացի մեջբերում է։ Այս մակարդակով դիվանագիտություն վարածները եկել են մեզ այսօր ասում են, որ մենք դիվանագիտությունը ձախողել ենք։ Դիվանագիտական հաջողությունը 2016 թվականի ռուսական առաջարկներն էին, երբ ըստ էության օրակարգից ընդհանրապես հանվեց Արցախի կարգավիճակի հարցը։ Բայց մենք վատ հարաբերություններ ենք կառուցել Ռուսաստանի հետ, ինչպես պնդում եք, դուք լավ։ Եթե այդքան լավ հարաբերություններ եք կառուցել, այդ ինչպես ստացվեց, որ մեր ռազմավարական դաշնակցի ներկայացված առաջարկով Արցախի կարգավիճակի հարցը ըստ էության դուրս բերվեց օրակարգից։ Բայց դուք լավ դիվանագետ եք, այդ ինչպես եղավ, որ 2016 թվականի ապրիլյան պատերազմի կապակցությամբ Ադրբեջանը չպատժվեց։ Որովհետև դուք գնացիք եւ խելոք համաձայնվեցիք նրան, ինչ առաջարկվում էր, այսինքն ընդունեցիք պատերազմ վարելու Ադրբեջանի իրավունքը, լեգիտիմացրիք այդ իրավունքը։ Մենք ոչ թե դիվանագիտությունն ենք ձախողել, այլ վերջին 20-25 տարվա դիվանագիտական ձախողումների բեռի տակից դուրս գալու փորձերն ենք ձախողել։ Մենք ձեր ձախողումների հետևանքներից խուսափելու գործում ենք ձախողվել։ Սա է ճշմարտությունը։ Մեզ մեղադրում են, որ մենք պատերազմից չկարողացանք խուսափել։ Խուսափող եք 2016 թվականին խուսափեիք պատերազմից։ Չկարողացաք խուսափել, կարողացաք պատերազմը կանգնեցնել, տարածքները վերադարձնելու բանավոր խոստման հիման վրա։ Իսկ ինչու մեզ նույնը չհաջողվեց։ Որովհետև մեզ ասվում էր, քանի որ նախկինում Հայաստան արդեն մի քանի անգամ բանավոր խոստացել է, պայմանավորվել է վերադարձնել տարածքներ ու չի վերադարձրել, հիմա միայն գրավոր կարող է լինել խոսակցությունը եւ կոնկրետ ժամկետների նշումով։ Պատերազմը հնարավոր էր կանգնեցնել միայն նոյեմբերի 9-ի փաստաթղթի նման մի փաստաթուղթ ստորագրելով։ Նկատի ունեմ նման մի փաստաթուղթ ստորագրելով պատերազմից առաջ կամ մեկնարկին։ Եվ ի դեպ, պատերազմի հենց առաջին օրը ազգային ժողովի ամբիոնից ասել եմ, որ հենց հիմա կարող եմ կանգնեցնել պատերազմը։
ու ասել եմ ինչ գնով։ Բայց ժամանակ ինչու հայտարարություններ չէի անում, թե համաձայն եք սկզբունքին, թե պետք է կանգնեցնել պատերազմը։ Հիմա իդեպ պարզվում է, որ բոլորը 5+2 բանաձևով հողերը հանձնելու կողմնակից էին։ Կողմնակից էիք, հանձնեիք։ 2016-ին հանձնեիք, 2017-ին հանձնեիք, կանխեիք պատերազմը, լուծեիք հարցը, մանավանդ ապրիլյանից հետո գիտեիք ինչը ինչոց է։ Ոմանց թվում է, թե 5 գումարած 2 Ադրբեջանը հալած յուղի տեղ ընդունելու էր։ Դա դեռ նախնական առաջարկ էր, դա դեռ պետք է քննարկվեր, գրվեր, համաձայնեցվեր, ստորագրվեր։ Արդեն հանրահայտ մեթոդով, որ պահին Հայաստանը համաձայնվեր ինչ որ մի տարբերակի, Ադրբեջանն ավելին էր ուզելու, Շուշի, Լաչին եւ այլն, եւ ես ապշած եմ ուղակի ոմանց վրա, ովքեր իրենց մեծ դիվանագետ համարելով այս պարզ բաները չեն հասկանում կամ չեն ուզում հասկանալ։ Մեզ մեղադրում են նրանում, որ Թուրքիան մտավ Ղարաբաղի հարցի մեջ։ Կներեք, Թուրքիան Ղարաբաղի հարցի մեջ մտել է ֆուտբոլային դիվանագիտության հետևանքով։ Երբ հայկական դիվանագիտության ձախողման արդյունքում հայտարարեց, որ Հայաստանի հետ հարաբերություններ չի հաստատի, քանի դեռ Ադրբեջանի տարածքները օկուպացված են։ Եվ մտավ Ղարաբաղի հարցի մեջ, սա 10 տարի առաջ է տեղի ունեցել։ Անհետ մեղադրանքների հաջորդ խումբը վերաբերվում է բանակը իբր քանդելուն, թե մենք եկանք 2 տարվա մեջ բանակը քանդեցինք։ Մենք մեղադրում են, թե ինչու օդը չփակեցիք կամ ինչու օդը փակ չէր։ Օդը ճակերտավոր փակ էր, պարոնայք եւ տիկնայք, որովհետեւ 2017 թվականին հայոց բանակի համար 42 միլիոն դոլարով, 42 միլիոն դոլարով ձեռք էին բերվել սարքեր, որոնցով օդը փակվել էր, պիտի փակված համարվել, բայց ավելի ուշ պարզվեց, որ այդ սարքերը չեն աշխատում պարզապես, չեն աշխատում ուղղակի, բայց գնվել են 42 միլիոն դոլարով։ Այս գնման համահեղինակը իբր սենսացիոն բացահայտում է անում, ասում է Սու-30-ների համար ինձ ժամանակին ատկատ էին առաջարկել, բայց ես հրաժարվել եմ գործարքից։ Հարց. իսկ 42 միլիոն դոլարանոց չաշխատող սարքերը առանց ատկատի եք գնել։ Էդ ով կհավատա, որ չաշխատող սարքը 42 միլիոն դոլարով գնվել է բարի մղումներով եւ ազնվության շրջանակներում։ Եվ այս փաստից ուշադրություն շեղելու համար արդեն մի քանի ամիս թեմա են դարձրել ԱՍԱԿ համակարգերի գնումը մեր կողմից։ Իբր դրանք անարդյունավետ զենք են։ Նախ այդ գնման որոշումը կայացվել է բազմակողմանի քննարկման արդյունքում։ Երկրորդը դրանով բազմաթիվ թիրախներ են խոցել։ Ընդ որում, իսրայելական Հերմես 900 անօդաչու թռչող սարքը, որը խոցվել է հուլիսին Տավուշում, առաջին անգամ եւ որի խոցումը դարձավ համաշխարհային սենսացիա, ահա այդ խոցումը տեղի է ունեցել ԱՍԱԿ համակարգով։ Հիմա մեր առաջ հարց են դնում, ասում են, ինչու չեք սա գնել բանակի համար, ինչու չեք նա գնել բանակի համար։ 2.5 տարվա ընթացքում մենք ինչ հասցրել գնել ենք։ 2.5 տարվա ընթացքում մենք պետք է զինվորականների աշխատավարձը բարձրացնեինք, զինվորների սննդի հարցը լուծեինք, զինվորի կոշիկի ու վարտիքի հարցը լուծեինք, արկեր գնեինք, որոնք չկային, ավտոմատներ գնեինք, որոնք նորմալ չէին, փամփուշտներ գնեինք, հոբ միջոցներ գնեինք, այո ինքնաթիռներ գնեինք։ Այո, մենք պետք է գնեինք այն ամենը, ինչ վերջին 20 տարվա ընթացքում պիտի գնվեր ու չէր գնվել։ 2 տարվա ընթացքում մենք պետք է գնեինք այն ամենը, ինչ 20 տարվա ընթացքում պետք է գնվեր ու չէր գնվել։ Լավ, մենք 2 տարվա մեջ 20 տարվա չգնացը չգնեցինք։ Իսկ դուք նախորդ 18-20 տարվա մեջ ինչու չեք գնել։ Այդ ինչպես է եղել, որ դղյակներ կառուցելը,
կղզիներ գնելը, Եվրոպաներում առանձնատներ ձեռք բերելը, շվեյցարական բանկերում միլիոններ կուտակելը ավելի կարևոր է համարել, քան 2.5 տարվա մեջ մեր չգնացը 20 տարվա մեջ գնելը։ Որտեղ մտածել եք, որ օդանավի զուգարանի դուռը փակելիս, որ գրվում է occupied, ուրեմն ամեն ինչ լավ է լինելու։ Հիմա այլ ինչ-որ թեզ են դրել շրջանառության մեջ, թե պատերազմի 3-րդ օրը ինչ-որ որոշում եմ կայացրել, որը աղետալի հետևանքներ է ունեցել։ 15 օր այդ որոշումը փնտրում ենք ու չենք գտնում, որովհետև չկա նման որոշում։ Հիմա երևի այդպիսի ժամանակներ են, ցանկացած սուտ կարելի է ասել ու կանցնել։ Հիմա էլ մարտերում ձախողումների համար ուղիղ պատասխանատվություն են դնում ինձ վրա։ Վարչապետը մարդ է ղեկավարում կամ ղեկավարել։ Վարչապետը Վաշտի հրամանատարի մակարդակով որոշումներ է կայացնում կամ թեկուզ գնդի հրամանատարի։ Վարչապետը միանձնյա որոշումներ է կայացրել։ Վարչապետը մի անգամ է միանձնյա որոշում կայացրել պատերազմի ընթացքում եւ այդ որոշման շնորհիվ 7-րդ պաշտպանական շրջանը իր տեղում է, որովհետեւ ոմանք խոճապի մեջ ուզում են 7-րդ պաշտպանական շրջանն էլ հանձնել։ Լավ է, գոնե հիմա խոստովանում են, որ այդ պատերազմը հաջող ավարտելու շանս կար։ Ինչով է կարևոր, նրանով, որ սա լրիվ անհույս ու խելագար պատերազմ չէր։ Բայց ինչու չեղավ հաջողություն։ Ինչ կապ ունեն այդ անհաջողության հետ այն վկայությունները, իմիջայլոց առաջնագծից եկած զինվորների վկայությունները, թե պատերազմի առաջին օրից ինչ որ մարդիկ առաջնագծով լուրեր են տարեցել, թե հողերը ծախած են, թե Նիկոլը հողերը ծախած է, կռիվն անիմաստ է։ Ինչ կապ ունի պարտության հետ այն փաստը, որ հայաստանյան որոշ քաղաքական շրջանակներ դեռ ամիսներ առաջ, սեպտեմբեր-հոկտեմբերին պատերազմ ու ներքաղաքական անակնկալներ էին խոստանում։ Էդում հետ էին պայմանավորվել պատերազմի եւ ներքաղաքական անակնկալների շուրջ։ Դրանք էլ հրապարակային հայտարարություններ են։ Իսկ գլոբալ առումով ի վերջո ուժ չենք ունենալու խոստովանել, որ մեր ձախողման պատճառն այն էր, որ Հայաստանը առնվազն 25 տարի եղել է կոռումպացված պետություն, որտեղ այսօր քաղաքական ակտիվություն ցուցաբերող էլիտայի առնվազն ամենաազդեցիկ մասը այլ բան չի արել, քան անձնական հարստություն կուտակելը ու պետության դիմակայության ամբողջ ռեսուրսը կերել է, մսխել է, քայքայել է, տեղափոխել է շվեյցարական բանկեր։ Այդ ամենը 1 կամ 2 հոգի չի արել, դա արել է համակարգ իր բազմաթիվ շոշափուկներով եւ այդ համակարգը ամեն օր դիմադրել է ու դիմադրում է։ Ու այդ դիմադրությունը հասել է կուլմինացիային։ Ու այդ դիմադրության հիմնական նպատակն այն է, որ այս պատերազմի ու դրան նախորդած ու հաջորդած իրադարձությունների մասին ճշմարտությունը չիմացվի, որ ամեն ինչ մնա մանիպուլյացիաների մակարդակում։ Իմիջայլոց այդպիսի վարկած կա, որ ամսի 9-ի հարձակման նպատակը իրականում կառավարության ղեկավարությանը ֆիզիկապես ոչնչացնելն էր։ Ինչու՞։ Այդ էմոցիաների տակ, որ շատ բաներ, որ շատ ճշմարտություններ չբացահայտվեն այս պատերազմի մասին, բայց այդ ճշմարտությունները չեն կարող չբացահայտվել։ Ամեն դեպքում մեր անցած ճանապարհի ու անհաջողությունների պատմությունը պետք է մանրամասն վերլուծվի։ Եվ դա պետք է տեղի ունենա առանց մանիպուլյացիաների։ Ու եթե ուզում ենք արդյունավետ տեղի ունենա, պետք է տեղի ունենա հանդարտ աշխատանքային պայմաններում։ Այս աշխատանքը անպայման կկատարվի, բայց իրական վերլուծության համար ելի եմ ասում, հանդարտություն է պետք, իսկ այսօր բոլորս ալեկոծված ենք։ Սիրելի հայրենակիցներ, այսօր
ամենակարևորը թերևս մեր առաջիկա անելիքների մասին հարցն է։ Նախ իհարկե մոտակա ապագայի կամ ավելի ճիշտ հրատապ անելիքների մասին։ Կարևորագույն խնդիր է մեր գերեվարված հայրենակիցների վերադարձ։ Այստեղ ուզում եմ ասել, որ որոշակի առաջընթաց ունենք եւ ըստ էության համաձայնեցված է սկզբունքը, որ բոլորը պետք է փոխանակվեն բոլորի հետ։ Ընդ որում ոչ միայն պատերազմի ընթացքում գերեվարված, այլև պատերազմից առաջ հայկական եւ ադրբեջանական կողմերում հայտնված անձինք պետք է վերադարձվեն։ Ու հիմա մեր խնդիրն է գործել այնպես, որ ոչ միայն վերադարձնենք նրանց, ում գերեվարված լինելու փաստը այս պահին հաստատված է պաշտոնապես, այլև մեխանիզմներ ստեղծենք, որ եթե հետագայում կպարզվեն այլ անուններ եւս, նրանց վերադարձի հետ կապված խնդիրներ չծագեն։ Այստեղ մեզ պետք է որոշակի համբերություն եւ ես կարծում եմ, որ մենք հաջողություններ կունենանք։ Հաջորդ կարևորագույն խնդիրը մեր անհետ կորածների ճակատագիրը պարզելն է։ Այս գործընթացը նույնպես թեկուզ դանդաղ, բայց ընթանում է։ Ինչպես է դա տեղի ունենում։ Այս թեման ինձ համար այսպիսի մանրամասներով շատ դժվար եւ ծանր է ներկայացնել, հենց թեկուզ բառապաշարի մանրամասների իմաստով, բայց մյուս կողմից գիտեմ, որ հանրությունը ունի կոնկրետ պատասխանների կարիք, այնպես որ նախապես ներողություն եմ խնդրում այսպիսի մանրամասների շուրջ խոսելու համար։ Ուրեմն ինչ է տեղի ունենում։ Մի կողմից Ադրբեջանի հսկողության տակ գտնվող տարածքներից մարմինների դուրսբերումն է կատարվում, մյուս կողմից Հայաստանում գտնվող նահատակների անճանաչելի մարմինների ճանաչում է կատարվում։ Նոյեմբերի 9-ից հետո մեզ հաջողվել է դուրս բերել ավելի քան 600 մարմին։ Եվ ուզում եմ ընդգծել, որ ավելի քան 500 մարմիններ այս պահին գտնվում են ճանաչման փուլում։ Մեծ հավանականությամբ, ցավոք սրտի, այս մարմինները անհետ կորած համարվող մեր եղբայրների մարմիններն են։ Հիմա ընթանում է նրանց ճանաչման գործընթացը, որը կատարվում է հետևյալ կերպ. վերցվում է մարմնից ԴՆԹ նմուշ, որը համեմատվում է հարազատներից վերցրած ԴՆԹ նմուշի հետ։ Այս գործընթացը ցավոք բավականին ժամանակատար է, բայց ուզում եմ նաև ասել, որ նոյեմբերի 9-ից այս կողմ նույնականացվել է եւ հարազատներին է հանձնվել 135 մարմին եւ այս գործընթացը կշարունակվի։ Ցավում եմ շատ, որ ելի ներողություն եմ խնդրում, որ այս թեմայի մասին այսպես խոսում եմ, սա շատ դժվար է, բայց ստիպված եմ, ելի եմ ուզում ասել, որովհետև հանրությունը սպասում է կոնկրետ պատասխանների։ Ես ուզում եմ նաև մի հարցի անդրադառնալ, որ կա անհետ կորածների եւս մի խումբ, որոնց հետ կապված ես հիմա ուղղակի չէի ցանկանա բարձրաձայնել եւ ուզում եմ ասել, որ նրանց հետ կապված նույնպես կոնկրետ աշխատանք է արվում, բայց որևէ կերպ հիմա այդ աշխատանքի մասին ես չեմ կարող խոսել։ Նաև ուզում եմ ասել, մենք դեռ չենք հասցրել պետական մակարդակով խոնարհումի միջոցառումներ եւ սգո օրեր հայտարարել։ Կարծում ենք դա ավելի ճիշտ կլինի անել չճանաչված մարմինների առնվազն մեծ մասի ճանաչումից հետո։ Սա պիտի լինի խոնարհումի, մտորումի, մորմոքի մի շրջան եւ այն պետք է ապրենք իրար հետ եւ իրարով։ Եվ սա պետք է լինի մտորում անցյալի եւ ապագայի մասին, առավել միտված ապագային։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ եւս մի ցավոտ թեմայի անդրադառնալ։ Այս օրերին Հայաստանի սահմանների որոշ հատվածներին տեղի են ունենում գործընթացներ, որոնք իհարկե ցավոտ են եւ ցավով են ընդունվում մեր շատ հայրենակիցների կողմից։ Սա իհարկե հասկանալի է, բայց մենք պետք է արձանագրենք, որ մեր զինված ուժերը տեղաբաշխվում են
Հայաստանի Հանրապետության սահմանի երկայնքով։ Խոսքը տվյալ դեպքում հայաստանյան հատվածի մասին է։ Արցախի պարագան առանձին խնդիր է։ Մեր սահմանի մոտակայքում տեղի ունեցող այդ պրոցեսները իհարկե մարդկանց ընկալումներում լուրջ խնդիրներ են առաջացնում։ Տարբեր տիպի գործնական խնդիրներ նույնպես կան, բայց այդ խնդիրները անլուծելի չեն եւ դրանց լուծման վրա մենք աշխատում ենք։ Բայց կրկնում եմ, մեր զինված ուժերը տեղաբաշխվում են Հայաստանի սահմանի երկայնքով եւ պիտի խնդրեմ ամեն օր այս առիթով խոճապային տրամադրության մեջ չընկնել։ Մեր հետագա գործողությունները պետք է միտված լինեն նրան, որ դա դառնա իրոք սահման եւ ոչ թե ռազմաճակատի գիծ։ Մենք պետք է գնանք այդ ճանապարհով։ Որոշակի տեղաշարժ կա նաեւ Ղարաբաղի հարցի շուրջ բանակցային գործընթացի վերսկսման ուղղությամբ։ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների ներկայացուցիչները, Ռուսաստանի եւ Ֆրանսիայի ագնախարարները եւ ԱՄՆ փոխպետքարտուղարը համատեղ հայտարարություն են ընդունել։ Այդ հայտարարության մեջ կարևոր շեշտադրումներ կան։ Վերահաստատվել է Ղարաբաղի հարցի կարգավորման շուրջ համատեղ աշխատելու եւ լիարժեք բանակցային գործընթաց վերականգնելու կամքն ու ցանկությունը։ Սա եւս մի կարևոր գործոն է նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ արձանագրված հրադադարը եւ ռազմական գործողությունների դադարը ամրապնդելու համար։ Այս պայմաններում իհարկե մեր զինվորների ծառայությունը առավել անվտանգ կդառնա։ Այս պահին սահմանային լարում ըստ էության չկա։ Պատերազմի հետևանքները որոշակի հարցեր են առաջացրել մեր զինվորների կեցության պայմանների հետ կապված, ու մենք հիմա ակտիվ զբաղվում ենք այդ հարցերով։ Իհարկե ծանր հարցեր կան, ծանր իրավիճակներ կան, բայց գլոբալ հարցը հետևյալն է. ինչ ենք մենք պատրաստվում անել։ Պատրաստվում ենք մենք արդյոք հանձնվել, գքել այդ ծանրության ներքո։ Ոչ, չենք պատրաստվում եւ մենք պետք է այդ ծանրությունը կարողանանք կրել արժանապատիվ եւ հաղթահարելի ծանրությունները հաղթահարել։ Ինչու եմ ասում հաղթահարելի ծանրություններ, որովհետեւ կան կորուստներ, մեր եղբայրների կորուստները, որոնք անհաղթահարելի են։ Դրանք մենք պետք է կրենք մեր սրտում, մեր հոգում, մեր մտքում, բայց նաեւ այդ ծանրությունը պետք է ուժեղացնի ապրելու, հաղթելու, հաղթահարելու մեր կամքը։ Սիրելի հայրենակիցներ, եւս մի դրվագ նոյեմբերի 9-ի հայտարարության առիթով ինչ որ մարդիկ շրջանառության մեջ են դնում մեղրի միջանցք հասկացությունը։ Ուզում եմ բոլորիդ ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ հայտարարության մեջ ոչ մեղրի բառ կա, ոչ էլ միջանցք բառ։ Միջանցք բառ կա լաչինի կապակցությամբ։ Նկատի ունեմ մեղրի իմաստով միջանցք հասկացություն չկա։ Կա այլ բան, տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակում։ Եթե մենք ապագայի մասին պիտի մտածենք, ուրեմն պետք է մտածենք տնտեսական կյանքում նոր գործոններ ի հայտ գալու հնարավորության մասին։ Արդյոք մեր տնտեսության մեջ էական բան կփոխի Հայաստան-Ռուսաստան եւ Հայաստան-Իրան երկաթուղային կապի վերականգնումը։ Կարծում եմ այո։ Եթե այս համատեքստում ենք դիտարկում հարցը, պատկերը այլ կերպ է երևում։ Բայց հիմա, ինչպես ասացի, շատ ավելի հրատապ խնդիրներ կան լուծելու։ Եվ հիմա ուզում եմ տեղեկացնել, թե ինչ ընթացքի մեջ է նոյեմբերի 18-ին իմ հրապարակած ճանապարհային քարտեզի իրագործումը։ Այս ընթացքում կայացվել են սոցիալ-տնտեսական բնույթի մի շարք որոշումներ։ Արցախի հանրապետությունում հաշվառում ունեցող մեր հայրենակիցներին տրամադրվում է առաջին անհրաժեշտ ֆինանսական օգնություն յուրաքանչյուր անձի 68000 դրամի չափով գումարած 15000 դրամ այն անձանց, ովքեր Արցախում սեփականություն չունեն։ Դե որոշման մեջ կան որոշ բացառություններ, իհարկե այդ մանրամասնությամբ ես չեմ անդրադառնա,
որոշման մեջ գրված է, նրանք ովքեր ավելի մանրամասն ուզում են ծանոթանալ, խնդրում եմ որոշման տեքստը հրապարակված է։ Եվ այս աջակցության գործընթացը չի ավարտվել, շարունակվում է։ Արցախի վերահսկողությունից դուրս մնացած տարածքների բնակիչներին նույնպես առաջին անհրաժեշտ ֆինանսական օգնություն է տրամադրվում յուրաքանչյուր անձին 300,000 դրամի չափով։ Կառավարությունը միջոցներ է հատկացրել Սյունիքի և Գեղարքունիքի մարզերի տուժած տների վերականգնման համար։ Պատերազմի ընթացքում հաշմանդամություն ստացած և զոհված քաղաքացիական անձանց ընտանիքներին փոխհատուցում է տրամադրվում, որոշում են կայացրել հյուրընկալ ընտանիքներին ֆինանսավորելու մասին։ Խոսքը այն ընտանիքների մասին է, ովքեր Արցախի իրենց տներից զրկված մեր հայրենակիցներին կհյուրընկալեն Հայաստանում կամ Արցախում, ահա այդ ընտանիքներին փոխհատուցում կտրվի յուրաքանչյուր հյուրընկալվող չափահաս անձի մասով Հայաստանում 30,000 դրամ, Արցախում 45,000 դրամ։ Այսինքն, եթե կան ընտանիքներ, ովքեր ունեն հնարավորություն իրենց տներում տեղավորել այլ մարդկանց եւ ցանկություն բնականաբար, իրենց համար այսպիսի համակարգ է ընդունվել։ Առաջիկայում որոշում կկայացվի պատերազմին մասնակցած ուսանողների եւ պատերազմի մասնակցած անձանց ընտանիքի անդամ ուսանողների 2020 թվականի երկրորդ կիսամյակի ուսման վարձը ամբողջությամբ փոխհատուցելու մասին։ Տեղի է ունենում վնասված շարժական գույքի հաշվառում դրանց փոխհատուցման հարցը նույնպես լուծելու համար։ Սոցիալական երաշխիքների հավելյալ համակարգ կներդրվի գերեվարված եւ անհետ կորած մեր եղբայրների, ընտանիքների անդամների համար։ Արցախի կառավարության հետ համատեղ ակտիվ աշխատանքներ են տարվում Արցախի բնականոն կյանքը վերականգնելու համար։ Արդեն մի քանի տասնյակ հազար արցախցիներ վերադարձել են եւ պետք է լուծվի տուժած տների վերականգնման, բնակարանից զրկված քաղաքացիների հարցերը։ Սա պահանջում է լարված աշխատանք եւ մենք վճռական ենք այս աշխատանքը անելու գործում։ Ճանապարհային քարտեզի իրագործումը, ինչպես եւ պայմանավորվել ենք, լինելու առաջիկա ամիսների մեր անելիքը։ Զուգահեռաբար ակտիվ աշխատանքներ են ընթանում հանրային կյանքի ամենատարբեր ոլորտներում դատական համակարգից մինչև կուսակցությունների մասին օրենք բարեփոխումներ իրականացնելու համար։ Այս ամենի նպատակը ոչ թե նա է, որ մենք կամ ես մնանք իշխանության, այլ որ ժողովուրդը մնա իշխանության։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ Հայաստանի քաղաքացիներ հնարավորություն ունենան ազատ կամ արտահայտմամբ ընտրել իրենց իշխանությունը։ Հիշեցնեմ, որ Հայաստանի պատմության մեջ միակ խորհրդարանական ընտրությունը, որի արդյունքները որևէ կերպ որևէ մեկի կողմից չեն վիճարկվել, 2018 թվականի խորհրդարանական ընտրություններն էին։ Եվ հիմա Հայաստանում տեղի ունեցող որոշ քաղաքական process-ների իմաստը պարզ է։ Որոշ շրջանակներ ուզում են ամեն ինչ անել, որ 2018 թվականի խորհրդարանական ընտրությունները միակն էլ մնան, որտեղ ժողովուրդն է ինքն է կայացրել որոշում։ Սա թույլ չենք տալու։ Ժողովրդի իշխանությունը Հայաստանում չի կարող դրվել կասկածի տակ։ Շնորհակալ եմ եւ ուզում եմ ասել, սիրելի հայրենակիցներ, որ հիմա ինչպես եւ ամենասկզբում ասացի, հիմա այդպեսի մի փուլ է, որ ինչ մեղադրանքներ ասես դրվում են շրջանառության մեջ, ինչ մեղադրանքներ։ Ես ուզում եմ ասել, որ այդ հարցերից որևէ մեկ անպատասխան չի մնալու։ Պարզապես նաեւ եկեք արձանագրենք, որ չենք կարող բոլոր եւ ամեն ասածների նույն պահին կամ նույն օրը արձագանքել։ Հակառակ դեպքում կստացվի, որ ամբողջ օրը պետք է անցկացնենք տեսախցիկների առաջ եւ այն օրակարգը, այն հրատապ եւ օպերատիվ լուծում պահանջող հարցերը, որոնց մասին ասում էի, պետք է լուծում չստանան։ Իհարկե այսօր ես անդրադարձա մի շարք հարցերի, որոնք կոնցեպտուալ կարևոր հարցեր էին, բայց դրանք բոլորը չեն։ Եվ դրանց բոլորին անպայման կլինի անդրադարձ եւ խոսակցությունը ձեզ հետ Հայաստանի Հանրապետության քաղաքացու հետ կշարունակվի աներկբայորեն։ Պարզապես եկեք այսպես աշխատենք, թողենք, որ այդ մեղադրանքները կուտակվեն, հասկանանք որոնք են, որոնց պետք է անդրադառնալ, որոնց վերաբերյալ է, որ Հայաստանի
ժողովուրդը բարձամանումների կարիք ունի եւ ըստ հերթի, կարգի, անհրաժեշտության եւ երբեմն նույնիսկ ամենատարբեր ֆորմատներով կանդրադառնանք։ Այսքանը այսօրվա համար խոնարհում մեր բոլոր նահատակների առաջ, սիրում եմ բոլորիդ եւ ծառայում եմ բոլորիդ։